Տեր Հիսուս Քրիստոս, ես գալիս եմ քեզ մոտ բաց սրտով։ Դու տեսնում ես ինձ ամբողջությամբ, իմ մարմինը, իմ միտքը, իմ վերքերը, իմ հոգին։ Ինձ մեջ ոչինչ թաքնված չէ քեզանից։ Տեր, եթե իմ մեջ ցավ կա, դիպչիր դրան։ Եթե կա հոգնածություն, նորացրու ինձ։ Եթե կա վախ, փոխարինի այն քո խաղաղությամբ։ Եթե անցյալի վերքեր կան, բուժիր դրանք քո սիրով։ Ես խնդրում եմ քեզ, բուժիր իմ մարմինը, յուրաքանչյուր բջիջը, յուրաքանչյուր օրգանը, վերականգնիր առողջությունը, ամրացրու իմ ուժը, հեռացրու ցանկացած թուլություն եւ հիվանդություն։ Եւ հատկապես, Տեր, բուժիր իմ հոգին, այնտեղ, որտեղ դատարկություն կա, լցրու քո ներկայությամբ, այնտեղ, որտեղ խավար կա, բեր լույս, այնտեղ, որտեղ պայքար կա, բեր ազատություն, մաքրիր իմ սիրտը, ազատիր իմ միտքը ծանր մտքերից, տուր ինձ մաքուր ցանկություններ եւ սուրբ ուրախություն։ Եթե իմ մեջ կա ինչ որ բան, որ քեզանից չէ, հեռացրու այն մեղմ, բայց ամբողջությամբ, դարձրու ինձ նոր մարդ ներսից, թող քո Սուրբ Հոգին լցնի ինձ ամեն օր։ Ես քեզ հանձնում եմ իմ մարմինը, ես քեզ հանձնում եմ իմ հոգին, ես քեզ հանձնում եմ իմ ապագան, բուժիր ինձ քո կամքի համաձայն եւ սովորեցրու ինձ ապրել քո խաղաղության մեջ։ Ես վստահում եմ քեզ։ Ես ընդունում եմ քո սերը եւ հավատում եմ, որ դու հիմա էլ գործում ես իմ մեջ։ Հիսուս Քրիստոսի անունով աղոթում եմ։ Ամեն։